Ջարդենք կեղծ թեզը։ 8 տարի ժամանակ ունենաս բարձրացնելու թոշակները ու մատդ մատիդ չտաս, հայտնվի մի ուժ, ումից վտանգը տեսնես և խուճապահար բարձրացնես թոշակները։ Նվազագույն կենսաթոշակը բարձրացվել է առնվազն մի քանի անգամ։ 2018-ին եղել է 16 000 դրամ, 2019-ին 25 500 դրամ, 2023 թվականին 36 000 դրամ, 2024-ից մեկնարկել է անկանխիկ գործարքներից հետվճարը, ինչի արդյունքում 36 000-ին հնարավորություն է տրվել ավելացնելու մինչև 6000 դրամ, 2026-ի հունվարի 1-ի դրությամբ արդեն իսկ հնարավորություն է տրվել ավելացնել մինչև 10 000 դրամ։ Այժմ ապրիլից կբարձրանա 10 000 դրամով, կդառնա 46 000 դրամ։ Գումարած անկանխիկ գործարքներից հետվճար մինչև 10 000 դրամ։ Նարեկ Կարապետյանին խորհուրդ կտամ ֆեյսբուքյան հիմնազուրկ ստատուսներ գրելու փոխարեն ուսումնասիրել կառավարության որոշումները։